Հունիսի 10-ին քրյական ոստիկանության գլխավոր վարչության ոստիկանության Արմավիրի մարզային վարչության եւ Արմավիրի բաժնի ցարայողները տեղեկություններ են ստացել, որ հունիսի 20-ին կայանալի ազգային ժողովի արտահերտ ընտրություններին մասնակցող դաշինքներից մեկի օկտին, քվեներ ապահովելու եւ ջամֆիդա յուղի բնակիշների շրջանում ինտերակաշարք բաժանելու համար Արմավիրի նախկին քաղաքապետը, որն ընդգրկված է նույն դաշինքի աջակմամորության տեխնատուների ցուցակում, համաձայն նախապես ձեռքբերված պայմանավորվածության պատրաստում է 9 միլի փոխանցել Ջամֆիդա Գյուղի բնակիչ 54-ամյա մի տղամարդու նույն օրը ոստիկանության ճարայողների ձեռնարկած միջոցառումների շնորհիվ Արմավիրի նախկին քաղաքապետն ու Ջամֆիդա Գյուղի բնակիչը բռնվել են 9 միլիոն դրամ ընդրկաշարքի գումարը փոխանցելու պահին ու Բերման յենթարկվել բաժին հարուցված քրյական գործի շրջանակներում նրանք ձերբակալվել են ոստիկանության աշխատակիցների տեսնելուն պես նրանք դուրս դեպիտան Բաքեն ներդել իրենց ձերքում գտնվող պոլիէթիլենային տողրակով ընդրկաշար որը հայտնաբերվել եւ վերծվել է դեպքի վայրի զննությամբ։ Հանգամանքները քննությամբ པարզվում են։ Ծանոթում՝ Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ, մեջ մտած դատավճռով։ Ոստիկանության Չարենցավանի բաժնի քրեական ետախոզության բաժանմունքի ծառայողները բնակչության շրջանում բացատրական աշխատանք են իրականացրել, ինչի շնորհիվ գարանից համայնքի բնակիցներից մեկը բաժնում կամավոր հանձնել է գալաշնիկովի ինքնաձիգ, փամփշտատուփ եւ 5.45 մմ դրամաչափի փամփուշտներ, որոնք ծնրա պատկանել են հանգուցալամուստուն։ Արցունավետը նաեւ ոստիկանության ճամբարակի բաժնի ծառայողների բացատրական աշխատանքը, քանի որ դրախտիկ գյուղի բնակիցներից մեկը բաժնում կամավոր հանձնել է մ Կալաշնիկով ինքնաձիգը։ Սևանի բաժնի ապարեկապահակետային ծառայության դասակի ոստիկանների բացատրական աշխատանքի արձանքում էլ լճաշեն գյուղի բնակիչներից մեկը կամավոր հանձնել է Տոս տիպի ակուսափող հրացան ու 5.6 մմ տրամաչափի փամփուշտներ։ Բայթուցիջով նրնակն ու ինքնաձիգի 7.62 մմ տրամաչափի 320 փամփուշտը ոստիկանության Թալինի բաժնում կամավոր հանձնել է Թալին քաղաքի բնակիչներից մեկը։ Ըստ նրան նրնակն ու փամփուշտները վերել են նախորդ տարի Արցախից։ Ար Բաժնի համայնքային ոստիկանների բացատրական աշխատանքի ինչի ճնորիվ Արարատյան առաջին զանգվածի բնակիչներից մեկը կամավոր հանձնել է F1 տիպի նռնակ նռնակի պայթուցիչ կարճացված փողով հրացան ու ինքնաձիքի 5.45 մմ դրամաչափի 302 փամփուշտ, որոնկստ նրա պատկանել են տարիներ առաջ մահացած որը Արցունավետ բացատրական աշխատանք են իրականացրել նաև պետական պահպանության գլխավոր վարչության Երևանու պահպանության բաժնի ցարայողները, քանի որ Վարդահան Թագամասի բնակիչներից մեկը կամավոր հանձնել է նշեն հրացան պայթուցիչով նռնակ ինքնադիկի պայեստատուփեր տարբեր դրամաչափի եւ հրազենների 70-ից ավելի փամփուշտ եւ այլն նշանակվել են փորձակնություններ կրկին հորդորում են ապօրինի զենք դինամոթերկ կամավոր հանձնել ոստիկանություն քրեական պատասխանատվությունից խուսափելու համար Գորիսի նին Գորիսի բաժնի համայնքային ոստիկանները Շինուհայր գյուղի տարածքում 3-րդ շրջացի ժամանակ ստուգել են ակներյ գյուղի 46-րդ բնակչի փայտանյութով ծառաված գազել մագնիշի մեքենան։ Վարորդը մոտ 4 քառանարդ մետր փայտանյութի օրինականությունը վկայող համապատասխան հաստաթուղթ չի ներկայացրել։ Բարձվել է փայտանյութը ձերքե բերել քաշունի բնակավայրի հատատեղ կոչվող տարածքից։ Մեքենան փայտանյութով հանդերտեղափոխվելը ոստիկանության Գորիսի բաժնի հատուկ պահպանվող տարածք նշանակ bank-ները քննությամբ պարզվում են Հունիսի 7-ից 11-ը Դինամո Մարզական Հասարակական Կազմակերպությունում անցկացվեց ոստիկանության մինի ֆուտբոլի առաջնություն։ Մասնակցում էին Հայաստանի ոստիկանության եւ Արցախի Ներքին Գործերի Նախարարության հավաքական թիմերը։ 1-րդ տեղը զբաղեցրեց Արցախի Ներքին ներքի Գործերի Նախարարության թիմը։ Եզրափակիչում ուժերը չափեցին ոստիկանության ու զորքերը եւ Երևան քաղաքի վարչության թիմերը։ Խաղն ավարտվեց 4:2 հաշվով եւ ոստիկանության զորքերի թիմը նվաճեց հաղթողի կոչումը։ Հաղթող թիմին հանձնվեց փոխանցիկ Գավաթը թիմի անթամներն էլ )"><p>պարգևատրվեցին դիպլոմներով, մեդալներով ու գումարով։ Մրցանակակիր թիմերի անդամները )"><p>պարգևատրվեցին մեդալներով ու դիպլոմներով։ )"><p>Պարգևատրումը կատարեցին )"><p>ոստիկանության մարտական եւ ֆիզիկական պատրաստական բաժնի Պետ Արմեն Մկրտչյանն ու )"><p>ոստիկանության այլ բարձրաստիճան սպաներ։ Պեսագրությունում падկերված անձը կասկածվում է ուրիշի առողջությանը ծաներ մարմնական վնասվածք պատճառելու մեջ։ Նրա ինքնության կամ գտնվելու վայրի մասին տեղեկություն ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության կենտրոնական կամ մոտակա բաժին կամ զանգահարել 102 հերախոսահամարով։ Տեղեկություն հայտնող անձի գաղտնիությունը երաշխավորվում է։ Տեսակցությունուն պատկերված տղամարդը ոստիկանության կենտրոնական բաժնի կողմից որոնվում է գախնի հապշտակված բանկային քարտից կանխիկացումներ ու կանխիկացման փորձեր կատարելու համար։ Նրա ինքնության կամ գտնվելու վայրի մասին տեղեկություն ունեցողերին խնդրում են դիմել ոստիկանության կենտրոնական կամ մոտակա բաժին կամ զանգահարել 102 հեռախոսահամարով։ Տեղեկություն հայտնող անձի գախնիությունը երաշխավորվում է։ Ծանոթում։ Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով։ Դատարանի օրինական ուժի մեջ մտած տվյալ վճիռով Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը ազգային ժողովի արտահերտ ընտրություններին ինտերակտիվ աջակցնում է, որ քրեական օրենսգրքի 154.9 հոդվածով քրեական պատասխանատվությունը նախատեսվում ինտերակաշարքի միջնորդության համար։ Ինտերակաշարք տվողի եւ ինտերակաշարք ստացողի միջև ինտերակաշարքի շուրջ համաձայնության գալուն կամ արդեն կայացած համաձայնության իրականացմանը նպաստնելը պատժվում է դողանքով։ Նվազագույն աշխատավարձի 500 դրամից 700 դրամի չափով կամ ազատաձգմամբ 1-ից 3 տարի ժամկետով։ Այս երկրորդ մասով 2-ից 5 տարի ժամկետով ազատազրկում են ախտեսվում նույն առարկի համար, որը կատարվել է պաշտոնյական դիրքը կամ պաշտոնից բխող հեղինակությունն օգտագործելով։